Իրական հետապնդումը դատարեցվում է կամ կարժում է նորից օղակ է գործում, կարուսել, երբ որ դատան է դիմում, դատանը գտնում է իրավունքի խախտում, օրինակ մի հատ զինվորի գործ ունեմ, հիշում եք Արտուր Հակոբյանի, երբ որ 5 տարի շարունակ այդ գործը գնում է դատան, նույնիսկ Վճռաբեկ դատանը Եվի առաջի անգամ էր, որ ճանաչեց խոշտանգումներից դուրս մնալու իրավունքը, գնում է դատախազություն, էլի գործը կարժվում է, նույնիսկ շատ փայլուն է գործով դատական ակտեր ունեցանք, երբ որ առաջի անգամ դատավորը պարտավորեցրեց, որ հենց Ստամբուլյան արձանագրությունով պետք է փորձաքննություն նշանակվի, նույնիսկ զինվորական դատախազը սենց պայքարում է, որ զինվորի խախտված իրավունքը ինչի է վերականգնվի, պետք է վերաքննիչ դատանը բեկանի նույնը թողնի կարժված գործը, նույնիսկ զինվորական դատախազի բողոքի դեպքում դատարանը նշեց, որ տուժողին կրկնազոհման է կենտարկել, նույնիսկ իրենց բերած բողոքների դեպքում դատարանները այստեղ խնդիր են գտնում, նորից գնում է քննչական բաժին, նորից ոչ արդյունավետ քննության արդյունքում կարճվում է, կասեցվում է, որի արդյունքում հետագայում հասնում ենք եվրոպական դատարան ու ցավոք սրտի այս կարճման եւ կասեցման գործերը բազմաթիվ են խոշտանգման դեպքերում, նույնը ամբողջավալով, նույն ասենք այս հակագազի գործը տեսակ տեսանյութում, քանի դերակատարներ կային, սակայն երկու հոգու մեղադրանք առաջադրեցին եւ գործը ուղարկեցին դատան եւ ամենաաբսուրդը այն է, որ այս գործով հոգեբանական փորձաքննություն մի կերպ քննիչի միջնորդությունների արդյունքում նշանակեց, սակայն էլի ոչ Ստամբուլյան արձանագրության ձևաչափով է նշանակվել ու ասենք այդ դաժանությունը ապրող անձը հոգեբանը տալիս է, որ չեն կարող փաստել, որ հոգեբանական տառապակի ենթարկվել, սակայն ես հիմա բողոք եմ ներկայացել դատան փորձագետի որոշման եւ քննիչի դատախազի որոշումների դեմ, ասենց դատախազությունը ատամներով պաշտպանում է փորձագետի եզրակացությունը, իրականում իմ համար զարմանալի է, որ դատախազությունը չի ուզում, որ իր մեղադրանք ավելի ուժեղ լինի, որ հետագայում դատանում այդ գործը չտապալվի եւ նմանատիպ գործերը բազմաթիվ են եւ դատաններն են նայում են մի խնդիր են գտնում գործից, թեպետ խոշտանգումը ասում է ֆիզիկական կամ հոգեբանական տառապանք, այս դեպքում այդքան էլ պարտադիր պայման չէ հոգեբանական տառապանքի ցավը, բայց սակայն դատանները նայում են թե խոշտանգողներին ինչպես կարելի արտահայտել եւ մի բան գտնում են, որ նախաքննության ժամանակ չի իրականացվել, դրա հիման վրա նույն ասենք Արմեն Աղաջանյանի գործը հիշում եք, որ հիմա Վճռաբեկ դատարանում է գտնվում ու արդեն գրավոր ընթացակարգ է կիրառվել, սակայն ճիշտն ասած որևէ հույս չունեմ, գտնում եմ, որ որևէ դատավորի մոտ այդ կամքը չկա իրականում խոշտանգում գործադրողի ենթարկելու քրեական պատասխանատվության Եվ ամենահետաքրքիրն այն է, որ տեսեք ամեն անգամ դուք հրավիրում եք դատախազությանը քննչական մարմիններին, թող նաև իշխանությունները տեսնեն, որ այդ անձինք ի վիճակի չեն եւ բաց չեն քաղաքասարագության հետ ինչ-որ բան քննարկելու, որովհետեւ փաստերով մենք իրենց արժեվ կտնենք, թե իրանք ինչ ձևով են մարդու իրավունքները խախտել ու գալիս են դատարաններում շարունակում են կրկին անգամ մարդու իրավունքը խախտել, սակայն ոչ բոլոր դատախազները կա այնպիսի դատախազ, ով որ մինչև վերջ ոնց որ դուժող կողմն է պայքարում, այդպես էլ այդ դատախազն է պայքարում, որ մեղավորները ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Ես ուղղակի լրացնեմ պարոն Ղարազյանին, միջև դատախազությանը կամ քննչական մարմիններին պրետենզիաներ ներկայացնելը, ասեմ, որ մենք իշխանություններին հեղափոխությունից առաջ պարլամենտում պատգամավորներին առաջարկել ենք, եթե ուզում եք հասկանաք իրական վիճակը իրավապահ մարմիններում դատախազությունում, մի անգամ լսումներ կազմակերպեք, մի անգամ ու մենք գանք այնտեղ ու կոնկրետ փաստերով, որովհետև երբ իրանք հարցեր են տալիս, պատգամավորները օրինակ գլխավոր դատախազին հարցեր տալի, գլխավոր դատախազը մանևրելու այնքան տեղ ունի, նա պրոֆեսիոնալ իրավաբան է, նրա հետ հնարավոր չի խոսալ ոչ իրավաբանին։ Ու ինչ ցանկացած գործ, որի մասին խոսում էր, ասում էր դե կոնկրետ գործից չեմ կարող խոսամ, որտեղ տեղյակ չեմ։ Մենք առաջարկել ենք կանչեք դատախազությանը, կանչեք քննչական մարմիններին ու գանք մենք ու դուք լսեք թե ինչա կատարվում իրականում։ Դրանից հետո ասեք դրա լուստրացիայի վեծինգի կարինք մենք ունենք թե չունենք։ Այնպես որ իշխանությունները իրենք չեն
ուզել այդ ամեն ինչը անել։ Երբ որ դա մեծ ոչ, չգիտեմ, ֆինանսական մեծ ծախսեր էր նախատեսում, ոչ ինչ որ օրենսդրական փոփոխություն, ընդամենը մի լսում էր պետք հասկանալու համար, թե ինչա կատարվում այդ համակարգում։ Առաջարկել ենք առանձին երկու ուղղություններով, մեկ խաղաղ պայմաններում սպանված զինվորների գործերով ենք առաջարկել, մեկ էլ բաներով, խոշտանգումներով, որպեսզի շատ տարածված չլինի։ Այդ երկու ոլորտը եթե վերցնեն, այդ երկու ուղղությունը որ վերցնեն, կհասկանային թե մնացած ոլորտներում ինչա կատարվում, այսքան աղմուկից հետո, եթե այսքան առհամարանք ու ցինիզմ կա համակարգի մեջ, բայց ոնց որ հասկանում եք դատախազություն եւ քննչական մարմինները մի տեսակ սատարում են ստանում իշխանություններից, որովհետեւ եթե իրանց հարց տվող չկա, բացի մեր շատ խոսալուց, իսկ ինչի՞ պիտի պատասխանեն այդ հարցերին, իրանք շատ հանգիստ կարողանում են չպատասխանել հարցերին, չներկայանալ, ուղիղ եթերում մարդկանց հետ չխոսել ու իրենց հիմնավորումները չներկայացնել, այնպես որ ամեն ինչ նորմալ է, իրանք վայելում են, չգիտեմ, տոլի չագուջը, տոլի մանդատը, այն ինչ էր, մետաղյա մանդատը, տոլի թավիշը, արդեն մարդ չի հասկանում ինչն են վայելում, բայց ամեն դեպքում իրանք վայելում են։ Մի հստակեցում ուղղակի, պարոն Ղարագազյան, ես ճիշտ հասկացա, որ նախաքննությունը ավելի շատ չի համապատասխանում արդյունավետությանը, դրա համար էլ գործը ավելի այսպիսի ընթացք է։ Հիմնականում այո, ոչ արդյունավետ քննությունը հանգեցնում է նրան, որ գործը գնում է դատարան, որի արդյունքում կամ ամբաստանյալներ արտարացվում են, կամ դատարանները վերավորակում են առարկա լիազորությունների անցում, բայց մենք փորձում ենք դատախազությանը, չգիտեմ, ոնց ասեմ, օգնել կամ ուղղություն ցույց տալ, որ մեղադրանքները պետք է լիարժեք եւ ամբողջական։ Քանի որ մի անձի, ասենք 300-ին դիպրիմ մեկ հոդված խոշտանգման մեղադրանք կամ երկու անձի առաջադրում ուղարկում է դատարան, սակայն ապացույցները լիարժեք չեն լինում, հոգեբանական։ Ես պարզապես իմ մոտ չի ընկալվում այն հանգամանքը, թե ոնց կարելի է դատախազությունը պայքարի, որ ասենք Ստամբուլյան արձանագրությունով փորձակնություն չնշանակվի, ասենք ինչ է տալու էլի դատախազներին, երբ որ կամ քննիչներին գալիս կանգնում են, մինչև վերջ պայքարում են, որ այդ փորձակնությունը պետք է չնշանակվի։ Իմ համար ընկալելի չէ։ Ինչպես նաև իմ համար արդյունավետ չէ այն քննությունը, երբ որ մի երկուսի նկատմամբ գործ հարուցվում է, ուղարկվում է դատարան, սակայն մնացած դերակատարները մնում են անպատիժ, ավելին, երբ որ մարզիկին Նոր-Նորքի ոստիկանության բաժնում խոշտանգում են, հետո խոշտանգումից հետո դուժողին կոնֆետ են տալիս, ասում են այն տղենով, որ մտնում է բաժին ծեծված դուրս չի գալիս, այդ բան լավ տղա չի համարվում, այսինքն սրանից վառ ինչ քրեական ենթամշակույթ պետք է լինի։ Դուժողները այդ մասով իրենց ցուցմունքներում ՀԿՑ-ում ներկայացրել են, սակայն հենց այդ անձը, որ նման բառապաշարերը օգտագործել է, հիմա ազատության մեջ է, իր նկատմամբ քրեական գործ չկա, նույնիսկ գալիս է դատարան, այդ կալանքի տակ գտնվող օպերներին են փաթաթվում, ամբողջ օպեր համակարգին հավաքում են, բերում են դատան, չգիտեմ այդ ինչ նպատակով են գալիս եւ ամբողջ դատական նիստերը, թե ամբաստանյանները, թե այդ իրենց ընկերները երջանկության մեջ են, ու էս է խնդիրը, որ ու դատարանը զարմանում է, թե ինչի դուժողները դատարան չեն գալիս։ Նաև դատարանի մոտ հարց պետք է առաջանա, արդյոք պետություն, երբ որ ես ասում եմ կրկնալ զոհացում, ասենք բոլորը զարմացած ինձ են նայում, թե այս ինչ է ասում, ինչ կրկնալ զոհացում։ Երբ որ դատավորին ասում եմ այս անձի գործողություններով դուժողը հնարավոր է կրկնակի զոհացման ենթարկի, մեկ է դատավորները չեն հասկանում ինձ, նաև շատ մեծ խնդիր կա, որ այս բողոքները, խոշտանգման գործերը այնպիսի դատավորների է մակագրվում, որ ասենք իրենց խոշտանգման գործերից պետք է, չգիտեմ, շատ հեռու պահել, երբևիցե չտան խոշտանգման գործեր քննեն եւ ցավոք սրտի այս ձևով խոշտանգման գործերը քննվում է ոչ արդյունավետ եւ գնում է գործը եվրոպական դատարան եւ Հայաստանի դեմ ոչ մեկահասում եւ այս է ազգային անվտանգության դեմ գործողություն է, քանի որ մենք զենք այսօր գնելու փոխարեն եվրոպական ընդդեմ Հայաստանի Հանրապետության կայացված որոշումներով դուժողներին ենք փոխհատուցումներ տալիս։